Աշտարակը մեր տերության խորհրդանիշն է, նա պետք է միշտ կանգուն մնա։ Բա? Հաբա։ Թագավորն ապրած կենա, աշտարակը փլվեց։ Փլվեց? Այո, փլվեց, ինչ պիտի անենք։ Հրամայում եմ նորից կառուցել։ Թագավորն ապրած կենա, աշտարակը նորից փլվեց։ Նորից փլվեց? Այո, նորից փլվեց։ Դավադրություն! Ուրեմն չար ոգի կա քաղաքում։ Պետք է դիմել իմաստուններին։ Կանչիր թողան։ Ասացեք, ով իմաստուններ, ինչ պիտի անենք, որ աշտարակը չփլվի։ Գտնել մեր տերության ամենատգետ մարդը։ Այո, և կենթանի դնել կառույցի շարի մեջ, քանզի տգիտությունը չարություն է ծնում, այո։ Դե գտեք այդ մարդուն և շուտապույտ բերեք ինձ մոտ, այո, գնացեք։ Մեր քաղաքի ամենատգետը դդում Համբոնը։ Ալվա խաչոնա, խաչոն, ոչ! Ոչ Համբոնա, ոչ խաչոնա, ամենատգետը թաղական բաբոնա, բաբոն, ոչ! Աստատ գիտեմ տալան չի բաղորա, ոչ! Ամենատգետ մարդը հովիվնա, սարերում ծնված, են տեղ մեծաց ալ տգետի մեկնա։ Թող ներկայանա թագավորի։ Թագավորն ապրած կենա, կամքը քոննա, ոնց ուզում ես էնպես էլ արա, բայց ես տգետ չեմ, ես իմ գործի գիտակնեմ, վե։ Ուրեմն իմ տերության մեջ հել կգլխին մի տգետ չկա։ Կա։ Բա ոնց գտնենք, հա։ Այդ տգետ մարդուն թե կարող ես ասա։ Ուե, ասեմ։ Տգետ մարդը մեծամիտ ու փարամոլա լինում, հա։ Պետք է գտնել տգետանք այդ փարամոլին։ Թագավորը իր նաիպին կախել է, նրա ունեցվածքը ձեռքից առել է, ով ուզում է նաիպ դառնա, ունեցվածքի տեր դառնա, թող ներկայանա թագավորին։ Նաիպին ինչի կախ, ինչի ասկացա։ Ով ուզում է նաիպ դառնա, թող ներկայանա թագավորին, թագավորին։ Ես էլ քո կերած, ասել էի հա, նաիպին կախեցին, էհը։ Այդը դեր հոգին չի փչել, հը՞։ Միե միտե, ավատում է։ Թագավորը
իր նայի պին կախել է, նրա ունեցվածքը ձեռքի ծառել է, ով ուզում է նայի սարտա, ունեցվածքը դեռ ուզում եմ, նայի դարնավ հա ուզում եմ ուզելով է, այլ ընդոք ուզելով է, ուզելով է, հա ուզելով է, սողեն է, ուզում այսկ ես, ուզում եմ, հա ես ինչ արենք ես դա, ուզում ես նայի դարնաս, հա ուզում եմ ուզում եմ նաև դարեմ, թա կավոր ասլա, ով ուզում է, ես ուզում եմ նաև դարնամ բայց դու գիտես, որ մեղքի համար եմ կախել նաևին, հա, գիտես? Իմ անալը կարևոր, ա, չի գիտել դե որ չի գիտես, բայց ուզում ես, ուրեմը մեր ուզացնես Հա, թակավոր ապրացքենա, ուզում եմ, հոգով սրտով ուզում եմ նաև դարնամ, բայց դե նաևը ինչ գործ անում, չի գիտեմ, կիման ավելի կարևոր ուզելնա, ուզելը Բայ իսկ նաև ճալին վերնեն եկար Հա, թակավոր ասես դու ես որ կաս Չիշտ է ասել, ումից ես պակաս որ Որ թակավորի ուզատը սայա մեր օրն էլ ես պտիլնի բողոքում եք, վատոր չեք տեսել աստված վկա Իմ դեմ խաղ չեքա Հա, լսեցիք, դե ըմբռնեք, ըմբռնեք, վայ բռնեք, ժողովուրդ, տարա Հայր դե գնումա, ծորեն ամնում, իմ աստում Արիքի արմատ տգիտությունը պետք է վերանա, որ տերությունը կանգուն մնա բա, հապա։